Փողջույն բոլորին։ Իհարկե, սեփական բիզնես սկսելը շատերի երազանքն է, եւ հենց լուսնային օրացույցը ձեզ կասի, թե որ օրը ձեզ հարմար կլինի եւ հաջողակ։ Իհարկե, նաեւ շահավետ որևէ բիզնես բացելու համար կամ որևէ խանութ բացելու համար։ Բայց իհարկե ուշադրություն դարձրեք լուսնային օրերին անպայման, քանի որ լուսնային օրերը սկսվում են եւ առավոտյան, եւ ցերեկը, եւ գիշերը։ Եվ իհարկե բարենպաստ օրերն են խանութ բացելու համար. ապրիլի 4-ը, 5-ը, 6-ը, լուսնային 15-րդ, 16-րդ եւ 17-րդ օրերը, ապրիլի 9-ին, 10-ին, լուսնային 20-րդ եւ 21-րդ օրը, ապրիլի 13-ին, 15-ին, 19-ին, լուսնային 24-րդ, 26-րդ եւ 30-րդ օրը, ապրիլի 23-ին, լուսնային 4-րդ օրը եւ ապրիլի 25-ին, լուսնային 6-րդ օրը։ Լավ օրեր են խանութ բացելու համար. ապրիլի 3-ը, լուսնային 14-րդ օրը, ապրիլի 8-ը, լուսնային 19-րդ օրը, ապրիլի 12-ը, լուսնային 23-րդ օրը, ապրիլի 17-ը, լուսնային 28-րդ օրը, ապրիլի 27-ը, լուսնային 8-րդ օրը եւ ապրիլի 30-ը, լուսնային 11-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրեր են խանութ բացելու համար. ապրիլի 11-ը, լուսնային 22-րդ օրը, ապրիլի 14-ը, լուսնային 25-րդ օրը, ապրիլի 20-ը, 21 եւ 22, լուսնային 1-ին, 2-րդ եւ 3-րդ օրերը, ապրիլի 26-ին, լուսնային 7-րդ օրը եւ ապրիլի 29-ին, լուսնային 10-րդ օրը։ Իսկ մնացած օրերը բացարձակ չի թույլատրվում բացել խանութ։ Այսքանը սիրելիներս։